Ռաֆլիքսը ներկայացնում է։ Ռաֆո Երանոսյանը, Գոշենանում ու միշտ չարչարում, Ռաֆաել Երանոսյանը, Խաղցող նորյով, Են աղջիկը, Հասմիկ տոտա, Ես աղջիկը ձեր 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 Սրբուհի Իզաուրա, Սրբուհի Իզաուրան։ Նախորդ սեմեստերներում Վայ, ես ինչքան են ձգձգում ես սերիալներ, ես ինչքան են ձգձգում, ես ինչքան գովազդ կես սերիալների մեջ։ Ես գովազդներ, որ առանքից անես, տակը ռոպե ու կես նորմալ մատերիալ կմնա։ Վայ, ես ինչ լավնա ես կոֆե պեպեն, կոֆե պեպե, խմիր և կես դիր քո երազած տղայի տեղը։ Մայրիկ, իսկ դու այսօր առավոտյան ինչպես ես արթնացել։ Ես տղաս, ես այսօր արթնացել եմ կոկոշաբել վաճառող տղամարդու անուշ ձայնի։ Լվացվել եմ մտիր շեփիտ աչքը անուշ աբույր օճառով։ Նախաճաշել եմ ցուպիկ ընկերության կատնաշորով։ Ու հիմա նստած եստեղ իմ աթոռին սպասում եմ իմ թոռին։ Ուր այն թորը, ուր այն թորը! Հոգ չէ, մայրիկ, եթե դու ուզում ես թոր, այն կարող ես պատպիրել պեպո ձկնորսական խանութից։ Իդե գործում է նաև առակում, պատպիրում ես տաքսի գիկոր և հաշված րոպեների ընթացքում ձեր թորը կլինի ձեր տանը։ Մայրիկ, ինչպես եւ ասել էիր, պատվիրել եմ քաչնազար ֆիրմայի ճանչ սատկացնելու փայտերը, ինչպես նաև քեզ եմ ուզում հանձնել հնձվոր Էլոս կենտրոնի այս մեկ անգամյա այցելության քարտը։ Չնայած այդ մի անգամը քեզ քիչ կլինի։ Դու քո ոտերին նայի, այդ ինչա ոտերից վիշակը։ Հեչ, ասեցի ոտի վրա գովազդան եմ գնալ։ Իդեպ նորիկ, դու հիշում ես, որ կորել էր քո նարդու մի քարը։ Այո, Թոնի, Սրբուհի։ Հոգ չէ, ես այն պատվիրել եմ արթիկի սևայդու քարի արտադրամասից։ Ո, հաղթեցի։ Բարեական նորենքների ձուկ լինեմ, չեմ ավատում։ Գմբեր բուկմեկերական ընկերություն, մենք չենք ուտում, մենք տալիս ենք, կանխիկացումը շատ արագ և շուտ։ Ոչ ստապ կամ հոգեճշող վիճակում խաղալ նա ընդունելի է, գովազդի թույլտվություն տրոնում։ Եկավ, հնդիկն եկավ։ Մաշտեկում, մաշտեկում, ինչտես ուտ-ուտ կեղտոտվում, կովրիկները։ Ճիշտ է, կովրիկները, եթե ուզում եք ունենակ մաքուր կովրիկներ, ուրեմն պետք է այցելեք կյազի մոտ ավտոլավացման կայան։ Կեզ, մենք ենք ինչքան ենք պարկ, Հայաստան Հնդկաստանին, թե դու ինձ։ Չէ, կեզ, ես կեզ, դե մոտավորապես ենքան, ինչքան Հայաստանը Հնդկաստանին։ Դես վերցրա, պարկ ձեր մինուսել։ Հղաս, այդ ինչ փոխտվեցիր հնդիկին։ Մայրիկ, ուշադրություն, գմբետ բուկմեկերով գումարը կրել էի, հնդիկին պարտքս էի տալի։ Դե հիմա կարաս երկի։ Ես անգամ չեմ երկի, կարտասան եմ։ Քա քեզ կերել։